Այս օրին Նինոսմինդայում էին գյուղի զարգացման գործակալության ներկայացուցիչները։ Նրանք հանդիպում ունեցան Նինոսմինդայի մունիցիպալիտետի ֆերմերների մեղվապահների հետ։ Հանդիպման հիմնական նպատակն էր օժանդակել ֆերմերային տնտեսություններին զարգացնել իրենց արդյունաբերությունը, լինի պանրագործություն, մեղվաբուծություն կամ հողագործություն, որպիսի արդյունքում կարողանան ստանալ բարձրորակ ապրանք շուկա արտահանելու համար։ Самое интересное то, что мы сами будем помогать фермерам. Мы организуем. Вы знаете, что я хочу честно? Я взять и сказать, что это продукция от Нинуцминда. Сыр, рыба, картошка. Покупать по брендам. Понимаете, этот наш картофель, наш сыр должен быть брендирован. Каждый, я думаю, у каждого села, у каждого района будет своя возможность. Почему самое главное, что почему я приехал, я бы хотел с вами серьезно поговорим, что когда мы начнем этот проект, я хочу, чтобы кто взял за это дело, он должен довести до конца. Самое главное вот это, господа. Հանդիպումն անցավ շատ հետաքրքիր։ Գյուղի զարգացման գործակալության ներկայացուցիչները պատասխանեցին ֆերմերների հուզող հարցերին։ Եղան նաև քննարկումներ տարբեր խնդիրների ու հարցերի շուրջ։ Այսօր գյուղի զարգացման գործակալության ներկայացուցիչները հանդիպում ունեցան մեր Նինոցմինդայի շրջանի ֆերմերների հետ և նրանք ներկայացրին մեղվապահության հետ կապված նոր ծրագրերը և ներկայացուցին կարտոֆիլի արտադրության և ծորնի արտադրության ագրոտեխնոլոգիաների վերաբերյալ նոր բրոշուրները։ Նրանց հետաքրքիր էր, իհարկե հետաքրքրող թեմաներ էին, դրանց շուրջը եղան հարցեր, հարցերին պատասխանեցին և հույսով եմ, որ նրանք գոհ մնացին ֆերմերները, այս հանդիպումները շարունակական են, այդպիսի հանդիպում նաև կկայանա բերքի հավաքի ժամանակ և բերքի հավաքի ժամանակ խոստացել են բերեն ինչ-որ տեխնիկաներ, որոնք ավելի կհեշտացնի բերքահավաքի գործընթացը։ Սա ամբողջ Վրաստանում է գործում, նաև ներկայացրին կոոպերատիվների համար տեխնիկայի ձեռքբերման ծրագրի մասին խոսք գնաց և մանրամասի մասին կարող են բոլոր ֆերմերները դիմել մեր տեղական ծառայությանը։ Ինչպես իր հարցազրույցում նշեց Նինոսմինդայի տեղեկատվական խորհրդատվական կենտրոնի գլխավոր մասնագետ Մարինե Զալալյանը, նմանատիպ հանդիպումները կլինեն հաճախակի և վերջիններս անցկացվում են Վրաստանի բոլոր տարածաշրջաններում։